Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն US Sin մեզ այստեղ հրավիրելու համար, որպեսզի այսօր խոսենք բավական լայն ոլորտ մասին, առողջապահական քաղաքականության մասին, ինչպես այլ բանախոսներն ասացին, շրջակա միջավայրի քաղաքականությունը, կրթական քաղաքականությունը հաշվի առեք, որ մենք խոսելու ենք քաղաքականության մասին, որը շատ համալիր է, խրթին է եւ բազմաթիվ ենթաբաղադրիչներ ունի, սկսած իրավների հավաքագրումից մինչև խնդիրների ձևակերպում, պատշաճ կառավարում, պատշաճ կրթություն եւ պատշաճ քաղաքական կամք։ Ուստի այդքանով հանդերձ, ուզում եմ այսօր սկսենք պարոն Թորոսյանին խնդրելով, շնորհակալություն, շատ շնորհակալություն մեզ միանալու համար, խնդրում եմ մի երկու րոպեի ընթացքում պատմեք առողջապահության վիճակի մասին այսօրվա Հայաստանում։ Բարև։ Ինչպես դուք ասացիք, առողջապահությունը շատ համալիր ոլորտ է, 3-4 րոպեն բավարար չէ առողջովին ներկայացնելու համար, թե ինչ կա այսօր Հայաստանում, բայց համառոտ նկարագրություն ներկայացնեմ լսարանին։ Սովետական մոդելն ենք առողջապահական համակարգի բարեփոխումների մեջ և դեռևս չենք ասել վերջնական հանգրվանին։ Այսպես կանգնացանք սովետական մոդելի և արևմտյան մոդելի առողջապահության երկու այդ մոդելների միջև, որոշ ցուցանիշներ Սիլուիս Սպրենգ մեր Հայաստանի գործնականության վրա, մենք ծախսում ենք ՀՆԱ-ի 1.3%-ը, ընկրեք պետական ծախսերի 1.3%-ը առողջապահության վրա, որն ավելի աշխարհի ամենավատ տասնյակում է այդ ցուցանիշով Հայաստանը։ Ինչպես մենք լիովին չենք հասկանում, երբ ասում ենք ինչ առողջապահությունը այդքան աղքատ Հայաստանում, այդքան թույլ, դե այդ թվերը միշտ հիշում ենք։ Գումարած, նա որ մենք ծախսում ենք, ծախսերի 85%-ը կատարվում է գրպանից վճարումների տեսքով։ Չեմ այս թվերը բերում, եթե պատմում եմ, թե ինչ ենք մենք անելու այս ոլորտում, շատ կարևոր է արդի վիճակը նախ իմանալը։ Առողջապահական մեր համակարգում շատ ցածր են այցելությունների ցուցանիշները, 2 անգամ ավելի ցածր, քան եվրոպական միջինը։ Սա էլ է շատ կարևոր հասկանալու համար, թե ինչպես ենք կանխարգելիչ բժշկություն է զարգացնում, բուժական բժշկության փոխարեն շատ բարձր է սրտանոթային հիվանդությունների մակարդակը, քաղցկեղի ցուցանիշը, շաքարախտինը, ստոկերի հիվանդությունների ցուցանիշը, դրանք մահացության հիմնական պատճառներ են։ Ունենք նաև շատ լավ բաներ, օրինակ մանկական մահացության ցուցանիշները իջնում են այսօր առողջապահական ծախսերի պայմաններում, շատ ավելի լավն են այդ ցուցանիշները։ Մոր և մանկան մահացության ցուցանիշները են իջնում, այո։ Հիվանդանոցային համակարգն է շատ լավը, հիմնականում Երևանում է գտնվում այն։ Մեծ ներդրումներ ենք անում էլեկտրոնային համակարգերի մեջ, հիմա ընդլայնում ենք, օրինակ, առողջապահության էլեկտրոնային կրառումները, էլեկտրոնային հաշվառումը, որոշումների կայացման համար է դա կարևոր, տվյալների հավաքման համար, ապացուցահենք լրացուցիչ որոշումներ կայացնելու համար։ Այդքանով, շատ կարճ։ Դրան դեռ կանդրադառնանք, իսկ շարունակեմ հարցեր տալ որոշ ոլորտների մասին, որոնց անդրադարձակ հանրային առողջապահության մեջ մենք խոսում ենք, երկրի հիվանդացության բեռ ենք դա անվանում, դա նշանակում է, փորձում ենք հասկանալ, թե որոնք են հիմնական մահացության և հիվանդացության պատճառները երկրում։ Եվ վերջերս ԶԵԿ-ից հրապարակվեց, դոկտոր Շխրտումյանը նկարագրեց մի կոնֆերանսի ժամանակ, անցյալ շաբաթ, կարեք մի փոքր պատմել հիվանդացության բեռի Հայաստանի վիճակի մասին, իհարկե։ ԶԵԿ-ում ինչներ հետաքրքիր, 2 շաբաթ առաջ այն հրապարակվեց, կոնֆերանսում էլ կննարկվեց, 4 խնդիրներ են ազդում առողջապահական համակարգի և բնակչության առողջության վրա Հայաստանում։ Սրտանոթային հիվանդությունները, քաղցկեղը, շաքարախտը և շնչուղիների հիվանդությունները, սրանք ոչ վարակիչ հիվանդություններ են։ Դրանց ոչ վարակիչ հիվանդություններին բաժին է ընկնում մահացության 93%-ը Հայաստանում։ Տնտեսական բեռը, այս 4 հիվանդությունների տնտեսական ծախսը աներևակայելի է, ավելի քան 350 միլիարդ
դրամի տնտեսական բեռն այս 4 հիվանդությունները առաջացնում Հայաստանում։ Հայաստանցիների 22%-ը վաղաժամ է մահանալու, այսինքն մինչև 70 տարեկանը լրանալը, պայմանավորված հենց այս 4 հիվանդություններով։ Ո՞նց խնդիր է ծագում, եթե թույլ կտաք առիթն օգտագործելով հարց ուղղել նախարարին։ Ինչպես մշակենք քաղաքականություն անդրադառնալու համար հենց այս լուրջ սպանող գործոններին, մահացության եւ հիվանդացության այս լուրջ պատճառներին եւ որոնք են մարտահրավերները քաղաքականությունը մշակելու մեջ այս խնդիրները լուծելու համար Հայաստանում։ Շատ շնորհակալություն դոկտոր Շախերդիմյան։ Ինչպես դուք ասացիք, այո, վերջերս մենք տեղեկացանք, որ ոչ բարակիչ հիվանդությունների բեռը միայն Հայաստանի տնտեսության համար 350 միլիարդ դրամ է, որը ահռելի մեծ թիվ է։ Դա մեր ՀՆԱ-ի մոտ 6.5%-ն է։ Այսինքն շատ կարևոր է հասկանալ, որ երբ խոսում ենք ոչ բարակիչ հիվանդությունների դեմ պայքարի մասին, դա միայն բնակչության առողջության համար չէ, դա տնտեսության առողջության համար է Հայաստանի նաև։ Ինչպես արդեն ասացի, առաջնային բուժօգնությունը շատ թույլ է մեզ մոտ, կանխարգելիչ բժշկությունը շատ թույլ է, որովհետև այս հիվանդությունների դեմ հիմնական պայքարելու ձևը դրանք կանխելն է, դրանք կանխելը, դրանք վերահսկելը, այսինքն դրանք ավելի չխորանան, խորը փուլերի չհասնեն, երբ կյանքը հնարավոր չի լինում արդեն փրկել, կամ փողը պետք է ծախսել հիվանդներին կենդանի պահելու համար։ Հիվանդների կյանքը փրկելու համար։ Հիմնական ուղղություններից է Հայաստանի առաջնային բուժօգնության զարգացումը, երբ այս հիվանդությունները կարողանանք ամբուլատոր այցերի մակարդակով վերահսկել գյուղական քաղաքային բնակավայրերում, ներդրումները անել ոչ միայն ֆինանսների տեսքով, առաջնային բուժօգնության մեջ այլ նաև որոշ բարեփոխումներ անել։ Ինչպես ասացի ելույթիս սկզբում, առաջնային բուժօգնության համակարգը սովետական տեսակի է Հայաստանում։ Մենք բարեփոխել ենք գյուղական մասը, հիմա դա ընտանեկան բժիշկների շուրջ կառուցված համակարգ է, բայց գյուղական քաղաքային բնակավայրերում ունենք պոլիկլինիկաներ, որոնք ունեն թերապևտներ, պրակտիկ նեղ մասնագետներ նաև, և այդ համակարգը ըստ իս այսօր բավարար չէ։ Մենք հիմա փորձում ենք պարզել, թե որն է լավագույն մոդելը քաղաքային բնակավայրերի համար, ինչպես նաև ներդրումներ ըստ կատարողականի վճարումների համակարգի մեջ, որ բժիշկները շահագրգռված լինեն ավելի մեծ, ավելի շատ ունենալ առողջ հիվանդներ, քան ավելի շատ ուղեգրումներ հիվանդանոցային համակարգ։ Երկրորդ ոլորտը հանրային առողջության ծրագրերի ներդրումն է այս հիվանդությունները կանխելու համար, սրտանոթային հիվանդությունների մասով, կասկեղի և շնչողիների հիվանդությունների մասով պայքարել ռիսկային գործոնների դեմ, մասնավորապես ծխելու դեմ, բայց գումարած նաև շաքարախտի մասով, շաքարի վերահսկման ծրագրեր, բնակչության լայն խմբերի համար ծրագրեր, առողջ սննդի ծրագրեր, սկսած հարկերից, վերջացրած առողջության կշտությամբ։ Դուք հարցրեցիք, որոնք են մարտահրավերները այս համակարգերի ներդրման ճանապարհին։ Մարտահրավերները վազում են և տարբեր, սկսած խնդիրների ընկալումից, դրանք մյուս պաշտոնատար անձանց ներկայացնելուց, որ մենք միայնակ չենք կարող սա անել, ամեն ինչ պետք է լինի կառավարությամբ անցնի, խորհրդարանով անցնի, վերջացրած նրանով, որ սահմանափակեն ռեսուրսները այս բարեփոխումները անելու համար, և ֆինանսական և մարդկային ռեսուրսները, որովհետև փողը բավարար չէ բարեփոխումները անելու համար, մեզ անհրաժեշտ են կարողություններ, մտավոր կարողություններ, երբեմն բավարար չեն որոշ վայրերում, որոշ տարածքներում, մենք փորձում ենք միջազգային կազմակերպություններից, Սյուրքից, մասնագետներից, ծեզման մասնագետներից խորհուրդներ ստանալ։ Մենք լիահույս ենք, որ կկարողանանք այս մարտահրավերները հաղթահարել։
Շնորհակալություն։ Հանրային առողջապահության մեջ մենք հիվանդությունների մասին ենք մտածում, թե փորձում հասկանալ ռիսկի գործոնները, որոնք պայմանավորում են հիվանդացությունը, եւ վարքագծային ռիսկի գործոնները հեշտ է ճանաչել, հեշտ է տեսնել վիճակագրության մեջ։ Այդ հիվանդացության բեռ կոչվածի միջոցով, եթե օրինակ իսկ սկսմանը նշենք, որ հիմնական պատճառները, հիմնական մահացության պատճառները, վաղաժամ մահացության պատճառները Հայաստանում եւ հաշմանդամության նաեւ, որոնք հետո բերում են մահվան, սրտանոթային հիվանդություններ, քաղցկեղ, շաքարախտ եւ մի քանի այլ բաներ, թոքերի հիվանդություններ, արդեն տեսնում ենք, որոնք են հիմնական ռիսկի գործոնները։ Շատերը գիտեք, որ ծխելը Հայաստանում շատ ավելի տարածված է, քան այստեղ ԱՄՆ-ում։ Չեմ խնդրի ձեռք բարձրացնեք, թե քանիսն եք ծխող, բայց պարոն Թորոսյան, ԱՄՆ-ում գիտեք, լաղուց այսպիսի պատմություն կա, ծխախոտի դեմ պայքարի պատմություն կա, որը հեշտ չէ, երկար ժամանակ է պահանջվում, բայց գիտենք, որ սա կերակա ուղղություն է ձեզ որպես նախարարի համար։ Կարող եք մի քիչ պատմել, վերջին ինչ նախաձեռնություններ ունի ձեր նախարարությունը, ինչ նախաձեռնություններ եք ձեռնարկել, որպեսզի նվազեցնեք ծխելը, ստացեք, նվազեցնեք հիվանդացության այս բեռը։ Շնորհակալություն։ Ռիսկի 4 հիմնական գործոններ կան, այս 4 հիմնական հիվանդացությունների գծով, ոչ վարակիչ հիվանդությունների գծով։ Ծխելը, դիետան, ֆիզիկական ակտիվությունը եւ անցնենք ուրեմն հիմա ծխելու հարցին։ Եկեք խոսենք առաջում ծխելու մասին, ցուցակը ինձ մոտ կա, ես հետո կհիշեցնեմ ձեզ։ Որ Կալիֆոռնիա ծխելու դեմ պայքարի արշավների աշխարհի չեմպիոնն է, մենք փորձում ենք հետևել այն ընթացքին, որով պետություններն են անցել ծխելու դեմ պայքարի ճանապարհին։ Մենք 2000-ականների սկզբին ծխախոտի դեմ պայքարի առաջին օրենքը ընդունեցինք, եւ դա արգելեց ծխելը որոշ հասարակական վայրերում։ Ծխախոտի գովազդը դրանով արգելվեց, շուկայահանումը, շուկայահանումը որոշ գործիքներ, բայց դա բավարար չէ այսօրվա համար։ Չափազանց տղամարդկանց 52%-ը ծխում է, ան աշխարհի վատթարագույն ցուցանիշներից է ոչ միայն տարածաշրջանի, առաջին տասնյակում ենք, ասես ենք, աշխարհի վատագույն տասնյակում ենք։ Ծխախոտը գիտեք, երկու ծխողից մեկը ծխախոտի պատճառով մահանում է, եւ տարեկան 1000 տղամարդ թոքերի քաղցկեղի պատճառով մահանում է, միայն թոքերի քաղցկեղը, չի հաշվենք այլ հիվանդությունները, սա նոր ինֆարկտը, իսկեմիկ, իշեմիկ ինսուլտը եւ այլն։ Ծխախոտի դեմ պայքարի ծրագրերի մասին ասեմ, այսօր նոր օրենք ենք մենք մշակում, նախագիծ ենք մշակում, որով նոր սահմանապակումներ կներդրվեն բոլոր հասարակական եւ փակ տարածքներում, ընդհանրապես բոլորում, ռեստորաններում, սրճարաններում, առանց բացառությունների, այսպես ասեմ։ Գումարած խստացնենք շուկայահանման ծխախոտի մարքեթինգի սահմանապակումները, փորձից գիտենք, որ ծխախոտի ընկերությունները այդ բացերը օրենքի օգտագործում են, երբ մենք գովազդը արգելում ենք, իրենք այլ տեղերով են ցուցադրում ծխախոտը, օրինակ որպես գովազդ։ Մենք ծխախոտի ապրանքների ցուցադրումն էլ ենք արգելելու վաճառքի կետերում, կրպակներում եւ այլն։ Գումարած, այն որ մենք իրավական որոշ կարգավորումներ կունենանք, ոնց համաձայն ծխախոտը պետք է վաճառվի վաճարքի կետերում, որ փոքր կավելա, շատ փոքր չափով կավելանա ծխախոտի հարկը, այնքան փոքր, որ ես գոհ չեմ դրանից, բայց այդպիսին է վիճակը, ի գիտություն ձեզ հայտնում եմ։ Կմարած նա, որ աշխատելու ենք կրթության նախարարության հետ, որպեսզի ներդնենք այդ
առողջ կենսակերպի դասերը հանրակրթարաններում, հանրակրթարանների ուսումնական ծրագրում, որը դեռևս լավը չէ։ Այս նախաձեռնությունները այսօր մեր Հայաստանում բացարձակ ժողովրդականություն չեն վայելում։ Ինչը ծխելու դեմ պայքարը, այո, այո, ծխելու դեմ պայքարը բնավ ժողովրդականություն չի վայելում Հայաստանում։ Կարեք բացատրել։ Մենք քննադատվում ենք դրա համար, մենք դրա համար քննադատվում ենք, երբեմն մեկան քննադատությունը նա է, թե ինչու եք փորձում անկարևոր բաներ անել, առողջապահական ծառայությունները դարձրեք ավելի մատչելի, ավելի հեշտ էժանացրեք, ասում են։ Բայց մենք որպես առողջապահության մասնագետներ գիտենք, որ մենք պետք է ավելի շատ կանխենք, քան բուժենք հիվանդությունները, եւ մենք արդյունքները այս ծրագրերի կտեսնենք 5, 10 կամ անգամ 20 տարի անց, բայց պետք է այսօր դա անենք, սկսենք այսօր, չթողնենք դա ուրիշներին։ Ավելի մաքուր երկիր տոնել, ավելի ապահով առողջ երկիր մեր երեխաների համար։ Ես փորձեմ մեկ պահ ընդհատել, խնդրեմ Շանթը խոսի։ Դուք ասացիք, ծխելը շատ տարածված է Հայաստանում, մենք էլ գիտենք, որ մահվան հաշմանդամության եւ վաղաժամ մահվան հատկապես պատճառ է այն, որ դուք փորձում եք ինչ-որ բաներ անել, մեծ որ բնակչության օժանդակությունը ոչ միշտ է ստացվում։ Նրանք, ովքեր ծանոթ են Հայաստանում մշակույթին, մարդիկ չեն կարևորում ընդհանրապես կանխարգելումը։ Այնտեղ շաբաթը քրիսկի այլ գործոններ էլ նշեցիք, շանթ, որոնք հիվանդացության բերի մեծ մասը պայմանավորում են Հայաստանում։ Ինչ էիք ասում, կասեք, խնդրում եմ։ Ինչու է դժվար մարդկանց մասնակցությունը ապահովել, որ իրենց մասնակցության պետք է կանխենք հիվանդության խորացումը։ Դա ռիսկի գործոնները շատ պարզ ոչ անակնկալ։ Ցխախոտ, ցխախոտի օգտագործում, մարզանքի պակասը, ալկոհոլի օգտագործումը, աղի շատ օգտագործումը եւ վարքագծային խնդիրներ։ Օրինակ դեղերի ընդունման կարգապահությունը։ Այդ ուսումնասիրության համաձայն հիվանդների 80% -ում համար նշանակված են դեղեր, օրինակ այրան ճնշման դեղեր, ովքեր պետք է խմեն ամեն օր այդ դեղը, 80% -ը մարդկանց չեն խմել նախորդ 24 ժամերի ընթացքում այդ դեղը, հարցվելու նախորդ 24 ժամերի ընթացքում։ Մշակել քաղաքականություն եւ իրագործել այդ քաղաքականությունը եւ իրագործել վարկագծային անհրաժեշտ փոփոխություններ, որպեսզի դրանք արդյունավետ լինեն, դա էլ բարդ խնդիր է, բայց այն հնարավորություն է։ Եվ անցնեմ այլ հարցի, խոսած Յորքի մասին։ Իսկ մենք ներգրավված լինենք առողջապահության առողջապահական համակարգերի ուժեղացմանը Հայաստանում, եւ դա այնպես արվի, որը տարբեր կլինի վերջին 1-2 տասնամյակների մեր մոտեցումներից։ Այսօր մենք մասնատեցինք եւ տեղեկացանք, նախարարն էլ ասաց, թե որոնք են առողջապահության հիմնական խնդիրները։ Երբ ես սա լսում եմ, ինձ մի բան է պարզ դառնում, որ այս խնդիրների լուծումը այն նա չէ, որ շարունակենք անցյալի գործելակերպը, նյութ ուղարկենք, պարագա ուղարկենք, տեղ ուղարկենք, հիվանդանոց կառուցենք, Սփյուռքը դա չպետք է շարունակի, կամ չպետք է միայն գնա կարճաժամկետ բուժման ծրագրեր անի, դա հեշտ է ասել, բայց ավելի բարդ է դա հաջորդ հարցը տալ. Լավ, բայց ինչպեսին պիտի լինի Սփյուռքի դերը, ինչպես կարենք մենք օգնել այս նոր խնդիրների հաղթահարմանը, Սփյուռքից ինչպես օգնենք, ես սա տեսնում եմ որպես հնարավորություն, որով մենք կարող ենք առողջապահական համակարգերի ուժեղացմանը մասնակից լինել։ Առողջապահական համակարգից դուրս գտնվող մարդիկ, սոցիոլոգները, մյուսները, ներգրավվող փորձագետները, այլ ոլորտներ, ովքեր կարող են մասնակից լինել ռիսկային այս գործոնների նվազեցմանը։ Ես ուզում եմ այս նորոգությունը օգտագործել, նախարարին հարցնել, նա ինչ է մտածում, թե ինչպիսին է Սփյուռքի դերը եւ ինչ կարենք մենք անել օգնելու համար այս նախաձեռնություններին, որոնց մասին դուք թվարկեցիք։ Շնորհակալություն։ Ես Միչայլով։ Մենք ասեմ, համաձայն եմ ձեզ հետ Սփյուռքի օժանդակության մասին։ Մենք ստանում ենք կարճաժամկետ կլինիկական առաքելություններ, կմնաց հանգանակություններ, պարագաներ, դեղեր, ինչ-որ նվիրատվություններ,
հիվանդանոցների վերանորոգման վերակառուցման համար, դրանք իհարկե կարևոր են։ Այս տարիների ընթացքում, եթե այդ ամենը Հայաստանում արդեն կառուցվել է, 1-2-3 հիվանդանոցներ են կթողել մարզերում, գյուղերում, համարացայն, որ ինչպես ասացի սկզբում, վատը չէ մեր հիվանդանոցային համակարգը։ Օրենդակությունը, որ անձամբ իմ նախարարությանը պետք է քաղաքականությունը մշակելու համար, նաև փորձագիտական աջակցություն տեղերում, մարդիկ, ովքեր լավ փորձագետ կլինեն, օրինակ առողջապահության տնտեսագետներ, այսօր մեզ շատ է պետք այդպիսի մասնագետ, որպեսզի ապահովագրական համակարգը ուժեղացնեն, կա նախարարություն, ինձ հետ աշխատի, միջազգային փորձը հասանելի դարձնի բերի, որը տեղայնացվի Հայաստանում։ Մենք կարող ենք արվել հեռվից, հեռակա։ Սակայն դա ավելի բարդ է դառնում հեշտացվելու փոխարեն։ Նույն առողջապահության մասնագետների մասը, օրինակ, շատ լավ օրինակ ունեցանք վերջերս, ներդրվեց ինսուլտի վերահսկման ծրագիր Հայաստանում, որին օրենդակությունը Ամերիկա հայ և Կանադա հայերը ցուցաբերեցին, որի օգնությամբ այս ծրագիրը մեզ մոտ զարգացվեց։ Ինչպես կարենք մենք փրկել սուր ինսուլտ ունեցող պացիենտներին Հայաստանում, իրենք դրա համար չէին գալիս Հայաստան պացիենտներին բուժելու համար, բայց մեզ օգնում էին ծրագիրը իրականացնել, և մենք էինք այն իրականացնում, իրենք մեզ օգնում էին հեռակա, գալիս դիտարկում են ծրագրի ընթացքը։ Հիմնական բանը, սակայն, որին սփյուռքահայերը կարող են մասնակից լինել Հայաստանում, այսպես եմ տեսնում ես։ Շնորհակալ եմ, պարոն Թովսյան, ձեր գործն այսօր ավելի բարդ է։ Եսպես 90-ականներին Հայաստանում էի, նորացիների օպտիմալ կերակրման ծրագիր էինք մշակում, նորացնային մահացությունը նվազեցնելու ճանկերի շրջանակում, և շահագիցներ կային, ովքեր հայնակար Վագն Դեմիրճյանը, փոխնախարարը, և Կայնես Արիբեկյանը, նրա հետ միասին իրենք աշխատում էին առողջապահական աշխարհային կազմակերպության ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հետ, միասին ազգային ռազմավարություն էին մշակում, ելակետային տվյալները վերցնում, միջամտության ծրագրեր մշակում, հայկական երկու հեռուստաալիքներ կային այն ժամանակ միայն, մենք հրամանով կարողացան փոխել քաղաքականությունը հիվանդանոցներում, նորացինների ծնվելուց հետո կատարվող ընթացակարգերի մասին, և սոցիալական գովազդ արեցին, որն էլ կարծում եմ ինպես շատ դրական զարգացում է Հայաստանում, ինչպես դուք նշեցիք, նորացնային և մանկական մահացության կրճատումը, իսկապես բարդ այդ ժամանակներում Հայաստանի անցման այդ փուլում։ Եթե կախարդական պայտիկ ունենայիք, թափահարեք այդ պայտիկու ու մի ցանկություն կատարվեր, այ ինչ ոլորտների, ինչ միջավայրերի մեջ կուզեիք տեսնել փոփոխություններ, որոնցով կկարողանայիք ձեր ուզած այդ և Հայաստանին անհրաժեշտ, Հայաստանի ուժերի ներածին չափով փոփոխություն կատարվել։ Սփյուռքի օժանդակության մասին եք ասում, ոչ, սփյուռքը պետք է լինի և պետք է օժանդակի, ռազմավարական ցանկացած ծրագրի դեպքում Հայաստանին պետք է օգնի։ Ես լսարանի առաջ ասեմ, Շանտի հետ խոսել ենք սրա մասին, ինձ ինչն է մտահոգում, եթե ծխելն է ռիսկի հիմնական գործոնը, մահացության, հիվանդացության գործոնը, սփյուռքի կազմակերպությունը ինչու չեն աշխատում ծխելը դադարելու ծրագրերի ուղղությամբ, հա՞, չէ՞։ Այդ տեսակ այդպիսի քննարկումը պետք է, եթե ուզում եք սփյուռքի մասին խոսենք, դա էլ է հնարավոր։ Ես կարող եմ ասել, թե ինչ ենք մենք պլանավորում անել միջնաժամ կետում 3-4-5 տարիների կտրվածքով, հիմնական ուղղությունները նախարարությունը և ընդհանրապես կառավարությունը առողջապահության բնագավառում։ Ինչպես ասացի, առաջինը կանխարգելիչ բժշկության զարգացումն է,
Տուժումից ավելի շատ կանխարգելման անցնելը, առաջնային բուժօգնության բարեփոխումները զարգացնելը, հիվանդությունները կանխարգելելը, ներդնելով այսպիսի քաղաքականություն, ինչպիսին ցխախոտի դեմ պայքարն է ցխախոտի վերահսկողությունը. Երկրորդը՝ քաղցկեղի վերահսկման ինչ-որ ազգային ծրագիր, որը այդ առանձնատկությունը առանձին ուղղություն ենք դիտարկում, կանխարգելումից մինչև վաղ հայտնաբերում, մինչև բուժում, պիրատություն, քիմոթերապիա, ռադիոթերապիա և պալիատիվ խնամք, երբ ընդամենը մնում է պացիենտի ցավը մեղմել։ Եվ երրորդ հիմնական ուղղությունը, որը նույնպես շատ կարևոր ուղղությունը, դա համընդհանուր առողջապահական ընդգրկումը հնարավորինս ապահովել սկզբից ի վեր ողջ բնակչության համար։ Առողջապահական կատաստրոֆիկ ծախսերից կարողանանք խուսափել։ Երբեմն դրանք աղքատության են մատնում մեր քաղաքացիներին այդ ծախսերը։ Եթե որևէ օժանդակություն ստանամ այս երեք ոլորտներում, որևէ տեղից, սփյուռքից, միջազգային կազմակերպություններից, դա շատ օգտակար կլինի։ Այս երեք հիմնական ոլորտները հենց ամենամեծ ազդեցությունը ունեն և ֆինանսապես, և առողջապահական վերջնարդյունքների տեսանկյունից մեր բնակչության վրա այս միջնաժամկետ հատվածում։ Շատ շնորհակալություն, շատ վերջնական խոսքը։ Այս ժամանակ սպառվում է ես լավատեսական նոտայում ուզում ավարտել, մենք շատ խոսեցինք զարմացնող և ոչ դրական թվերի մասին, բայց ամենալավատեսականը ինձ համար ներկայումս այն է, որ երբ խոսում ենք առողջապահության մասին Հայաստանում, ես տեսնում եմ, որ Նոր Հայաստանը և այնտեղի իրականությունները հնարավորություն են ձեռում առողջապահության մեջ զարմանալի գործեր անելու համար։ Մեր ՀՆԱ-ի ցուցանիշով, մեր ռեսուրսներով միջինից լավ տվյալներ ունենալ։ Մենք ունենք ռեսուրս, որ շատ քչերը ունեն կամ շատերը չունեն, դա մեր սփյուռքն է, և արդյունավետ պլանավորմամբ, համագործակցությամբ ես կարծում եմ, որ այսօր ամբողջ աշխարհում արտաքին շահագիտները կարող են մասնակցություն ունենալ Հայաստանի իրականության մեջ, չգնենում, բայց հայկական սփյուռքը ներկա է։ Մենք շատ լավ հասկանում ենք առողջապահության հիմնարար խնդիրները, այնքան լավ, որ այսօր ունենք պետական Պաշտոնյաներ, նախարարություն, որը մեծ պատրաստակամություն ունի համագործակցելու մեզ հետ։ Այս ամերիկյան համալսարանի նման հաստատություն կա USC Հայագիտության ինստիտուտն էլ ֆինանսավորել որոշ հետազոտություններ մեր շատ ռեզիդենտների և բուժ ուսանողների համար, բժշկական ուսանողների համար, հուսով ենք, որ դրանից էլ նախարարը կարողանա օգտվել նաև քաղցկեղի դեմ պայքարի ազգային ռազմավարության մեջ։ Ես իրոք կարծում եմ, որ սա կարևոր ժամանակաշրջան է, առողջապահությունը ներառական ոլորտ է, չպետք է սահմանափակվի միայն այդ ոլորտի մասնակիցներով, չպետք է սահմանափակվի միայն բժիշկներով, միայն բուժքույրերով։ Ես կարծում եմ, որ այն ամենը, ինչ պետք է այս առողջապահական համակարգ աշխարհի լավագույններից մեկը դարձնել համար, մենք ունենք։ Շնորհակալություն այդ հնարավորության, այս հնարավորության համար ձեզ։ Շատ շնորհակալություն։